արդյունքը արկելում է Հայաստանի որևէ ղեկավարի ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, այսպեսի օրենսդրական նախաձեռնության մասին նշանակվում է, հիշում եմ։ Եվ եթե չեմ սխալվում, այո, եւ եթե չեմ սխալվում, նաեւ հրճակագիրն է, մեր հրճակագիրն է արկելում Արցախը կողմնային Ադրբեջանի կազմում։ Այդ դեպքում ինչու՞ նաեւ հայակվել։ Մինչև ձեր ասած օրենքը գերագույն խորհրդի որոշման մասին է, բայց ավելի մեծ փաստաթուղթ ունենք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է, որի ներածությունը նախատեսում է, որ Հայաստանի Հանրապետության հռչակագիրը հիմք է սահմանադրության և հռչակագիրը ինքը նախատեսում է, որ ինքը հիմք է լինելու հետագա բոլոր սահմանադրությունների և փոփոխությունների, որի հիմք է Հայաստանի Հանրապետության և Արցախի վերամիավորման որոշումը։ Ինչ վերաբերվում է այս նախագծին, նախագիծը այդ սահմանադրական դրույթի իրացումն է քրեադատավարական դաշտում։ Պարզ ասած հետևյալն է. մենք սահմանադրության մեջ ունենք տարբեր դրույթներ, հա, օրինակ սահմանադրության մեջ ունենք կյանքի իրավունք։ Յուրաքանչյուր ոք ունի կյանքի իրավունք։ Դա չի նշանակում, որ քրեական օրենսգրքում սպանության հոդվածը չպետք է քրեականացնենք, ասելով, որ մենք ունենք համապատասխան հոդված սահմանադրության մեջ։ Ավելին, դա նշանակում է, որ սպանության հոդվածը պետք է քրեականացնենք, որպեսզի սահմանադրությամբ երաշխավորված այդ իրավունքը իրացվի։ Նույն ձևի ունենք, օրինակ, սեփականության իրավունք, դրա հետ կախված մի շարք օրենսդրական ախտեր ունենք, սկսած քրեական օրենսգրքի, օրինակ, գողության, հափշտակության այլ հոդվածների, ավարտած պետական կարիքների համար իրացման կառուցակարգեր։ Այսինքն, եթե մենք վերադառնանք ձեր հարցին, մենք սահմանադրությունը եւ անկախության հռչակագիրը միանշանակ արգելում են կամ նախատեսում են որպես նպատակ, որ Հայաստանի կազմում պետք է վերջում վերամիավորվի Արցախը եւ արգելում են հակառակը դրան հակառակ որևէ գործողություն, բայց դրա քրեադատավարական իրացումը, որի համար պետք է պատասխանատվության ենթարկի, այս նախագծով ենք իրացնում։ Մի քիչ էլ առաջ գնամ, իրականում պետական դավաճանության հանցակազմը ներառում է այս գործողությունները, բայց քանի որ կարող է մեկնաբանության խնդիրներ առաջանալ, կարող են առաջանալ մեկնաբանման եւ ասել որ դա չի ներառում, դրա համար որպեսզի շատ ավելի հստակ լինի, նախատեսվել է սահմանադրական կարգի դեմ հանցագործությունների շարքում նաև այս երկու հանցակազմը, մեկը Արցախը որևէ այլ պետության կազմում Հայաստանի Հանրապետության անունից ճանաչելը, մեկը Հայաստանի Հանրապետության ներողություն հայոց ցեղասպանության ճանաչումից հրաժարվելը եւ դրա դեմ ուղղված գործողությունները։ Ինչ պարզ ասացի, մի քիչ ավելի երկար է տեքստը։ Նորբենյան, այսօր այդ հարցը ընդհանրացնում է, որ դեպքում հենց կարող է մերժել հայակղի անցկացումը, որտեղ փաստաթղթերի ամբողջական չլինելը դա պատճառ չէ, դա կարելի է լրացնել։ Ինչ հիմնավորումներ կան, որով կարելի է հրաժարվել կամ մերժել։ ԿՀ-ն, ուրեմն հարակվեի մասին օրենքը, որը իրացնում է նաև քաղաքացիական նախաձեռնության օրենքի նախագիծը ներկայացնելը, կարգավորում է այդ հարցը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ըստ էության կարող է մերժել բացառապես փաստաթղթերի ուսումնասիրության արդյունքում, եթե գալիս է եզրահանգման, որ ինչ-որ բան ամբողջական չի, սխալ է լրացված, չի, ճիշտ չի։ Մի դեպք էլ կա, որը նույնպես այդ դեպքին չի վերաբերվում, կան օրենքներ, որոնք հարակվեի չեն կարող դնել, օրինակ բյուջեի մասով, հա, այսինքն հակառակ դեպքում շատ ավելի հեշտ կլներ հարկերից նվազեցնելու համար մեր նախագիծը վերել, իսկ կան որոշակի հարցեր, որ չեն կարող դրա շրջանակում, բայց սա ոչ առաջինի, ոչ երկրորդի տակ չի ընկնում, փաստաթղթերի նախնական ուսումնասիրությունը այսօր տեղի ունեցավ առնվազն առերևույթ, հա, պրիմա ֆացիա որևէ խնդիր չեն տեսել, հիմա ավելի մանրամասն ուսումնասիրություն ֆորմալ գործընթաց է, որ պետք է անեն, ուղղակի քաշվի առնելով, որ պետք է լինի կենտրոնական ընտրական հանձնաժողովի համապատասխան որոշում։ Այսինքն ես չեմ տեսնում մերժելու հնարավորություն, փաստաթղթերը նայվել են, նոտարական կարգով ավերացված է, ձևա հանձնախումբը կազմված է, փաստաթղթերը ֆորմալ առումով առաջին հայացքից առնվազն նոր ուսումնասիրություն իրականացվեց, աննագրային տվյալներ համադրվեցին։ Կարծում եմ ընդամենը խնդիրը ոչ թե մերժել չմերժելու, այլ մեկնարկի օրվա, այսինքն որ հաստատեն եւ համապատասխան կենտրոնական հանձնաժողովի որոշումն է պետք, որը հիմք կհանդիսանա նաեւ դրա հիման վրա մեր հաջորդող գործողությունները։ Այսինքն խնդիրը ոչ թե մերժել չմերժելու մեջ է, այլ հաստատելու եւ ֆորմալացնելու, ֆորմալ որոշում տալու։ Ես ուրեմն իրավական ախտերի մասին օրենքը, նորմատիվ իրավական ախտերի մասին օրենքը, որը կարգավորում է ժամկետները, նախատեսում է, որ աշխատանքային է։ Հիմա երկու շաբաթ, ես ավելին ասեմ, վարչարության հիմունքների վարչական վարույթի մասին օրենքը ուղղակիորեն նախատեսում է, որ վարչական մարմինները
որոշում կայացնելուց, եթե ունեն սահմանվաճամկետ, չպետք է սպասեն ճամկետի վերջին օրվան, եթե պատրաստ են որոշում կայացնելու։ Ես ակնկալում եմ, որ սեղ ճամկետում ինչ կանեն չգիտեմ, բայց ակնկալում եմ եւ իրավաչափ կլինի, որ հնարավորինս սեղ ճամկետում մոտական նիստ հրավիրվի եւ այս նիստին քննարկման դրվի եւ ֆորմալ առումով հաստատվի այս նախաձեռնությունը։ Պարոն Մկրտչյան,